Ուկրաինացի ազգայնականները պլանավորում են Սլավյանսկում մանկատուն պայթեցնել եւ դրա համար ռուսական բանակին մեղադրել, այս մասին Ռուսաստանի պաշտպանության կառավարման ազգային կենտրոնի պետն է հայտարարել։ Միզինցևի խոսքով ուկրաինացիները մանկատան շենքը ականապատել են ու պատրաստվում են պայթեցնել այն, երբ ռուսական կողմը հրետանային հարվածներ հասցնի իրենց ռազմական օբյեկտներին։ Գեներալը նաեւ տվյալներ ունի, որ այնտեղ ստիպողաբար պահում են մանկատան անձնակազմին։